Լսողության պաշտպանություն և ապահովագրում։ Ինչ անել, եթե լսողությունը կյանքի բերումով կորցրել եք։ Այսօր շատերն են բախվում լսողության թուլացման կամ կորստի խնդրին։ Սակայն ճիշտ տեղեկատվության և ժամանակին արված քայլերի շնորհիվ հնարավոր է կանխել լսողության կորուստը կամ մեղմել դրա հետևանքները։ Լսողության կորուստը լինում է 3 հիմնական տեսակ։ Ժառանգական փոխանցվում է գենետիկ մակարդակով, խուլ ծնողներից երեխային։ Երկրորդ ձեռքբերովի առաջանում է կյանքի ընթացքում տարբեր գործոնների ազդեցությամբ։ Ձեռքբերովի խլության հիմնական պատճառները կարող են լինել ուժեղ կամ մշտական ձայնային ազդեցությունը, օրինակ ականջակալների երկարատև օգտագործում, մեխանիկական վնասվածքները, վիրուսային հիվանդությունները, որոշ դեղամիջոցների ոչ պատշաճ կիրառությունը, տարիքային փոփոխությունները։ Երրորդ ԻԾՆ ձևավորվում է դեռևս պտղի զարգացման փուլում կամ ծննդաբերության ընթացքում։ ԻԾՆ խլությունը հաճախ կապված է հղիության ընթացքում տարած հիվանդությունների կամ ծննդաբերության ընթացքում առաջացած բարդությունների հետ։ Սակայն բազմաթիվ դեպքերում իրական պատճառը դժվար է ճշգրտորեն սահմանել։ Բարեբախտաբար կան լուծումներ։ Ժամանակակից բժշկությունն առաջարկում է արդյունավետ լուծումներ լսողության տարբեր աստիճանի խանգարումների դեպքում։ Բացի լսողական սարքերից, լիարժեք խլության դեպքում հնարավոր է դիմել կոխլեար իմպլանտացիայի միակ մեթոդն իր տեսակի մեջ, որը թույլ է տալիս ընկալել ձայները հնարավորինս մոտ բնական լսողությանը։ Ինչպես պահպանել լսողությունը։ Պարզ, բայց կարևոր քայլեր։ Խուսափեք բարձր երաժշտությունից և ականջակալների երկարատև օգտագործումից։ Կանոնավոր այցելեք մասնագետի լսողության ստուգման համար։ Հետևեք ականջների հիգիենային, առանց վնասելու դրանք։ Խնդրի ի հայտ գալու դեպքում օգտագործեք մասնագետի կողմից առաջարկված համապատասխան լսողական սարք և երբեք մի զբաղվեք ինքնաբուժությամբ։ Հիշեք, լսողության կորուստը դատավճիռ չէ։ Ճիշտ ժամանակին արված ճիշտ քայլերը կարող են պահպանել կամ վերականգնել լսելու կարողությունը։ Եղեք առողջ և տեղեկացված։